Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, այժմ կներկայացնեմ հուլիսի 9-ի և 10-ի աստղաբանությունը, կանխատեսումները և լուսնային օրացույցը։ Սիրելիներս, գիտեք արդեն, որ լուսինը հուլիսի 9-ին և 10-ին գտնվելու է խոյ աստղակերպում։ Դեռևս հուլիսի 8-ին, սիրելի բարեկամներ, ուշ երեկոյան 23-ն անց 19 րոպե լուսինը մուտք է գործել խոյ աստղակերպ։ Եվ հուլիսի 9-ին լուսինը ընթանալու է խոյ աստղակերպի 0 աստիճանից, հասնելով մինչև 14-րդ աստիճանը։ Ես ուզում եմ դարձնեմ ձեր ուշադրությունը այն հանգամանքի վրա, որ հուլիսի 9-ի ընթացքում որևիցե այսպես կարևոր հարաբերակցություն լուսինը այլ մոլորակների հետ չի կազմում։ Եվ դա նշանակում է, որ այսինքն կիրակին հուլիսի 9-ը պետք է անցկացնել այսպես ավելի շատ ոչ թե գործնական, այլ պարզապես պետք է հանգստանալ, առօրյական գործերով զբաղվել, եւ ընդհանրապես հուլիսի 9-ը բարենպաստ չէ որևիցե գործ սկսելու համար, որից ինչ-որ պայմանավորվածության գալու համար, կարևոր պայմանավորվածության։ Հուլիսի 9-ը ցավոք այնքան էլ բարենպաստ չէ ամուսնության համար։ Ես գիտեմ, որ հայերը սիրում են կիրակի օրեր ընտրել ամուսնության համար, սակայն ավանդական աստղաբանությունը հուշում է, որ բացի այդ հանգստյան օրից, կիրակի օրվանից, մեզ պետք է նաև այլ հանգամանքներ, երջանիկ ամուսնության համար, հատկապես լուսինը պետք է լավ հարաբերակցություններ կազմի երկու բախտավորների հետ, երկու բախտիկյան մոլորակների հետ, այսինքն Յուպիտերի և Վեներայի հետ։ Այդ դեպքում միայն համարում է ավանդական աստղաբանությունը ամուսնությունը կլինի տևական, երջանիկ և այսպես պատղառատ, պատղաբեր։ Եվ սովորաբար, երբ լուսինը գտնվում է խոյ աստղակերպում, հին աստղաբանները խորուրդ չէին տալիս կին բերել տուն, ասում էին, որ նա կլինի լեզվանի և անհնազանդ։ Այնպես որ հուլիսի 9-ը բարենպաստ չէ ամուսնությունների համար, որովհետև երեկ չէ լուսինը գտնվում է խոյ աստղակերպում, մի հատ էլ նա այսպես հարաբերակցություն օրվա ընթացքում որովիցե հարաբերակցություններ չի կազմում ոչ Յուպիտերի, ոչ էլ Վեներա մոլորակի հետ։ Հիշեցնեմ, որ Վեներան դա փոքր երջանկությունն է, իսկ Յուպիտերը մեծ երջանկության մոլորակն է, սիրելի բարեկամներ։ Այնպես որ սա ուղղակի հիշեք, եթե իհարկե խելոք է, խելամիտ է, ուրեմն ամուսնության օրը պետք է հաշվարկել կախված ձեր ծննդյան տվյալներից, ձեր անհատական հորոսկոպից, նա իհարկե ինդիվիդուալ է հաշվարկվում, սիրելի բարեկամներ, դա պետք է նկատի ունենալ։ Եվ ընդհանրապես հուլիսի 9-ի մասին այսքանը, հուլիսի 10-ին անդրադառնանք, հուլիսի 10-ին լուսինը անց է կենալու խոյ աստղակերպի 14-րդ աստիճանից, հասնելով մինչև 28 աստիճան խոյ։ Ահա հուլիսի 10-ը բավականին ակտիվ դինամիկ օր է լինելու, սիրելի բարեկամներ, այս երկու շաբթին, գալիք երկու շաբթին։ Եվ հենց ավաղ առավոտյան հուլիսի 10-ին Երևանի ժամանակով 5-ն անց 55 րոպե լուսինը լարված քառակուսի է կազմում արեգակ, մեր լուսատու արեգակի հետ։ Եվ այստեղ այսպես հետաքրքրական է այնը, որ տեսակ խոյ աստղակերպում արեգակը փառավորվում է, հասնում է իր բարձրակետին զորության, իսկ խեցգետնում, որտեղ այժմ գտնվում է արեգակը, լուսինը տեր ու դիրական է, այսինքն այստեղ սա այս քառակուսին բավականին հետաքրքիր է, լուսինը իր էներգիան, իր լույսը փոխանցում է արեգակին և դրանով իսկ զորացնում է արեգակին, սիրելի բարեկամներ, այնպես որ այս քառակուսին այնքան էլ բացասական այսպես հատկություն չի ունենա, կլինի նաև դրական, հատկապես արեգակի համար դրական այսպես զորություն է հաղորդում լուսինը։
Բայց ամեն դեպքում կոնֆլիկտային իրավիճակներ հավանաբար են հուլիսի 10-ի օրվա առաջին կեսին։ Եվ այնուհետև, սիրելի բարեկամներ, պետք է նշել, որ արդեն 10:50 րոպեին, Երևանի ժամանակով հուլիսի 10-ին 10:50 րոպեին, ահա լուսինը կազմում է եռանկյունի սև լուսնի հետ 20 աստիճան խոյ, մի կողմից, մյուս կողմից 20 աստիճան առյուծ, ահա դուք տեսնում եք սև լուսին, շարունակում է գտնվել առյուծ աստղակերպում և լուսինը գտնվում է խոյ աստղակերպում, նրանց միջև ձևավորվում է եռանկյունի 20 աստիճան։ Սա ընդհանրապես սև լուսինը դա մեր այսպես գայթակղիչ, ինչ որ բացասական էներգետիկան է, որը մեզ գայթակղում է, որը մեր վրա բացասական, ինչ որ մեր մեջ զարթնացնում, ինչ որ բացասական էմոցիաներ, բացասական քայլեր կատարելու ձգտումներ է ստեղծում և բացասաբար է անդրադառնում հատկապես մեր էմոցիոնալ ֆոնի վրա սև լուսինը, այնպես որ հուլիսի 10-ին օրվա առաջի կեսին պետք է ի նկատի ունենաք, որ հնարավոր են ինչ-որ էմոցիոնալ լարվածություններ և գայթակղություններ, նաև ինչու ոչ, նաև գայթակղություններ են։ Քանի որ շատ հրեղեն նշաններում են երկուսն էլ, այսպես բավականին դա ակնհայտ, ակնառու և արտահայտված կլինի։ Սիրելի բարեկամներ, հուլիսի 10-ին ինչով է հետաքրքիր, որ հուլիսի 10-ին Երևանի ժամանակով 15:40 րոպեին ռազմական, ակտիվ, նախաձեռնողական մոլորակ Մարսը, ակտիվ գործողությունների մոլորակ Մարսը, մուտք է գործում կույս աստղակերպ և աստիճանաբար սկսում է այդ բացասական դիմակայությունը ձևավորել չարաբաստիկ սահմանափակումներ բերող Սատուրն մոլորակից, այսինքն երկու չարերը մտնում են այսպես դիմակայության մեջ, որը և ես դրա մասին խոսել եմ իմ նախորդ եթերում, նաև անդրադառնալու եմ մյուս հուլիսյան եթերներում, որ բավականին բացասական հետևանքներ կթողնի խաղաղության համար ամբողջ աշխարհում, նաև հնարավոր են զանազան վթարներ, զանազան ուրեմն աղետներ այդ ընթացքում։ Դրա մասին ես ավելի մանրամասն անդրադարձել եմ և նորից կանդրադառնամ։ Եվ ի վերջո, արդեն օրվա վերջում, երեկոյան, հուլիսի 10-ին 20:25 րոպեին, սիրելի բարեկամներ, մենք տեսնում ենք գեղեցիկ եռանկյունի, իհարկե արդեն լուսնի և Վեներայի միջև, ահա լուսնի և Վեներայի միջև այդ եռանկյունին, Վեներան գտնվում է առյուծում 25 աստիճան, լուսինը 25 աստիճան խոյի մեջ է և ձևավորվում է գեղեցիկ այսպես եռանկյունի, սա արդեն խիստ բարենպաստ է, միջազնային հարաբերություն, ինչ-որ հանդիպումներին տանեկան, ինչ-որ խնդիրներ քննարկելու համար, սակայն պետք է հասկանալ, որ երբ լուսինը անց է կենում խոյ աստղակերպով, այսպես մարդկանց մեջ առաջանում է ձգտում շատ անկախ գործել, շատ ինքնուրույն լինել, ոչ մեկին չլսել, նաև խոյը հանրապես ինքը անհամբեր նշան և լուսին, երբ հայտնվում է անհամբեր մոլորակը, հայտնվում է խոյ աստղակերպում, մարդկանց մեջ այդ անհամբերությունը սրվում է, այնպես որ ավելի լավ է այդ հարաբերակցությունը լուսնի և Վեներայի կանդրադառնալ հիմնականում ընկերային միջավայրի վրա, այլ ոչ թե ընտանեկան, ավելի շատ ընկերային հանդիպումների, ինչ-որ պրեզենտացիաների, ներկայացումների, թատրոն, կինո, չգիտեմ այդ տեսակ միջոցառումների համար բարենպաստ է, սակայն ընտանեկան բոլոր հարցերի համար լուսինը խոյ աստղակերպում ճիշտ ասած այնքան էլ ինձ դուր չի գալիս, ընտանեկան ինչ-որ հաշտեցման համար հատկապես։ Չնայած որ արեգակը խոյ խեցգետին աստղակերպում է, որը գտնվում է լուսնի վերահսկողության տակ, շատ հնարավոր է, որ դա էլ ստացվի ձեզ մոտ։ Ու երեկոն հանրապես հուլիսի 10-ի ավելի ներդաշնակ կլինի, քան օրվա սկիզբը։ Սակայն ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրեմ այն հանգամանքի վրա, որ բավականին լարված է լինելու
ուլիսի 10-ի լույս 11-ի գիշերը։ Այդ ընթացքում դեռևս ուլիսի 11-ի գիշերը լուսինը շարունակելու է գտնվել Խոյ աստղակերպում, և միայն 3:55 րոպեին ուլիսի 11-ին լուսինը մուտք կգործի ցուլ աստղակերպ։ Բայց խնդիրը դա չէ, խնդիրը այն է, այսինքն թե որ բավականին այսպես լարված մոլորակային հարաբերակցություններ են ձևավորվում հենց ուլիսի 10-ի լույս 11-ի գիշերը։ Հատկապես պետք է ասել, որ 2:50 րոպեին, ուլիսի 11-ի 2:55 րոպեին, 50 րոպեին, մենք ունենում ենք լարված քառակուսի լուսնի և ավերիչ պլուտոն մոլորակի հետ։ Լուսինը գտնվում է Մարսի վերահսկողության տակ, իսկ պլուտոնը գտնվում է 29 աստիճան այծեղջյուր, այսինքն Մարսի փառավորման աստիճանում, Մարսի հզորության աստիճանում, և դա մեզ հուշում է, որ լարվածությունը խիստ աճելու է ռազմաքաղաքական դաշտում, նախահարձակումներ են հնարավոր, ինչ-որ իրավիճակի կտրուկ վատարացում է հնարավոր, բոլոր ռազմաճակատների մասին է խոսքը։ Երբ ես ասում եմ ռազմաքաղաքական լարվածություն, ես նկատի չունեմ միայն հայ-ադրբեջանական շփման գիծը, ես նկատի ունեմ ամբողջ աշխարհով մեկ սադրվելու է ինչ-որ լարվածություն, սադրանք է տեղի ունենալու ամբողջ աշխարհով մեկ։ Եվ քանի որ սա շատ լուրջ տաո քառակուսի, այսինքն շատ վատ մեծ քառակուսի է կոչվում սա, այս կանաչով գծված, որ դուք տեսնում եք, սա նշանակում է, որ հնարավոր է բավականին լուրջ լարվածություն ստեղծվի այդ գիշեր, նույնիսկ 10-ի լույս 11-ի գիշերը։ Եվ իհարկե հարցակում ավեր ժողովրդի սարսափ, վախ ժողովրդին, այսպես վախեցնելու, որովհետև լուսինը խորհրդանշում է ժողովրդին, իսկ պլուտոնն այդ ավերիչ հարցակումները, հա, ագրեսիա։ Եվ այնուհետև ժամը 3-ին շատ կարճ, ընդհանրապես 2:50-ից 3-ը ընկած ժամանակահատվածում լուսինը նաև քառակուսի է կազմում Մերկուրի մոլորակի հետ, այստեղ ևս ջալոց այդ ընթացքում, այդ հենց այդ ժամերին, այդ պահերին, 2-ից 3-ը լուսի 11-ի նաև հակադրություն է ստեղծվում պլուտոնի և Մերկուրի միջև, հա, այդ հակասությունը իհարկե մեզ մոտ կարող է հանգեցնել ինչ-որ լուրջ նաև ինֆորմացիոն պատերազմական այդ գործողությունների ինֆորմացիոն ոլորտում, որտեղ Մերկուրին ինքը կապված է ինֆորմացիայի փոխանակման հետ, նաև զորքերի տեղաշարժի հետ, քանի որ նախորդին հուլիսի 10-ին ասացին, որ ցերեկը Մարսը արդեն իսկ մուտք է գործել կույս աստղակերպ, որը ռազմական նշան է։ Այդ ֆոնի վրա Մերկուրի և Պլուտոնի դիմակայությունը կարող է նշանակել զորքերի տեղաշարժ, ինչ-որ լուրջ այսպես ուժի ցուցադրություն կարող է տեղի ունենալ։ Ես չեմ ասում, որ տևական պատերազմ, բայց ուժի ցուցադրություն ուլիսի 10-ի լույս 11-ի գիշերը մենք կտեսնենք անպայման, կամ զորքերի առաջխաղացում, դա էլ հավանական է։ Եվ այնուհետև լուսինը մուտք է գործելու իհարկե ցուլ աստղակերպ և միանալու է հյուսիսային լուսնային հանգույցի հետ, որը գտնվում է 0 աստիճան ցուլ աստղակերպում, և հետաքրքրականն է, որ այդ հանգույցը լուսնային նպատակային գտնվում է Խոյի և ցուլի այսպես սահմանագծին, իսկ ցուլը, դե գիտեք, դա ավելի շատ տնտեսական նշան է, նյութականի հետ է կապված, իսկ Խոյը դա ռազմական նշան է, այսինքն այսպես արդեն գիտեք, որ հուլիսի 11-ին տեղի ունենալու ՆԱՏՕ-ի սամիտ, այսինքն արդեն նախապատրաստում է ավելի լուրջ ռազմական գործողությունների, որովհետև լուսնային վերընթաց հանգույցը հյուսիսային մուտք է գործելու Խոյ աստղակերպ։ Իհարկե ՆԱՏՕ-ի սամիտի մասին ես ավելի մանրամասն կներկայացնեմ այս կիրակնօրյա եթերում, ուլիսի 9-ի կիրակնօրյա եթերում, սիրելի բարեկամներ, անպայման հետևեք, որպեսզի բաց չթողնեք կարևոր ինֆորմացիաները։
Սիրելին ես, երբ լուսինը գտնվում է խոյ աստղակերպում, սովորաբար այսպես խոյ աստղակերպը մարդկային օրգանիզմում խորհրդանշում է գլուխը և վերին ծնոտը, արդեն ստորին ծնոտը և վիզը դա ցուլն է, և գլխի հետ կապված որևիցե վիրահատություն, որևիցե ինչ-որ միջամտություն ցանկալի չէ կատարել։ Դա վերաբերվում է թե ականջներին, թե աչքերի վիրահատությանը, թե այլ վիրա, թե քթի վիրահատությանը, այսպես ամեն ինչ, ինչ որ գտնվում է ստորին ծնոտից վերև, նա արգելքի տակ է այս ընթացքում հուլիսի 9-ին և 10-ին։ Եվ այժմ ներկայացնեմ սիրելիներս նաև լուսնային օրացույցը։ Ասեմ, որ դեռևս հուլիսի 8-ին ժամը 20:21 րոպեին սկսվել է 22-րդ լուսնային օրը, որը խորհրդանշում է սպիտակ փիղ Գանեշան, որի խորհրդանիշն է, և կամ ոսկե բանալին է նրա խորհրդանիշը, որի օգնությամբ բացվում են գաղտնի գիտելիքների դռները։ Այսօր ծնվածները հին իմաստության, այսինքն 22-րդ լուսնային օրվա ծնվածները հին իմաստության պահապաններն են, նաև կարող են լինել մարգարեններ։ Ակտիվ գործողությունները հակացուցված են այսօր, այսինքն հուլիսի 9-ին։ Ցանկալի է վերաիմաստավորել անցած ճանապարհը, լավ է փոխանցել ձեր փորձ և գիտելիքները մարդկանց։ Այդ օրը, այդ 22-րդ լուսնային օրը հնում հիմնում էին դպրոցներ։ Առավել խոցելի է կոնքազդրային հոդը և մարմնի ստորին հատվածները։ Սա 22-րդ լուսնային օրվա մասին։ Հուլիսի 9-ին, սիրելիներս, Երևանի ժամանակով 18:30-ին սկսվում է 23-րդ լուսնային օրը, որը բավականին լարված և բացասական օրը, նրա խորհրդանիշն է Կոկորդիլոսը, և այդ օրը հինը պետք է վերանա արմատական բարեփոխումների և փոփոխությունների օրը։ Չար ուժերը բավականին ակտիվ են 23-րդ լուսնային օրը, պետք է զգուշ լինել այդ օրն, համպես պետք է զգուշ լինել ամեն տեսակ չար ուժերի կողմից կատարվող սադրանքների, սիրելի բարեկամներ, դա պետք է հիշեք, 23-րդ լուսնային օրը սատանական օրերից մեկն է համարվում։ Եվ այսօր ծնվածները հաճախակի էներգետիկ վամպիրներ են լինում, դա գայթակությունների օր է, չարժը տրվել բնազդներին, դրսևորել ագրեսիա, խիստ արգելված է այդ օրը դրսևորել ագրեսիա, և չարանալ, զբաղվել ուրեմն շատակերությամբ, չի կարելի նաև կտրել գեղունգները, լավ է կաթնամթերք օգտագործել և շատ ջուր խմել։ Սիրելիներս, հուլիսի 10-ին մենք ունենանք 5:47 րոպեին, մենք ունենանք լուսնի վերջին քառորդը, իսկ 17:14 րոպեին Երևանի ժամանակով կսկսվի 24-րդ լուսնային օրը։ 24-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է ուրեմն արջը կամ քարանձավը, նա կապված է, կապվում է ավանդաբար, արջը կապվում է, խորհրդանշում է Ռուսաստանի հետ, և ինքը մարմնավորումը պտղաբերության և բեղմնավորման խորհուրդը։ Եվ այսօրը բավականին ակտիվ օր է, լավ է զբաղվել յոգայով, այսօրը սկսվում էին բուրգերի շինարարություն, կիկլոպյա մեծ, այսպես շինությունների շինարարություններ սկսվում, որովհետև բավականին մեծ էներգիա է պահանջում այդ օրը, իսկ այդ օրը բավականին հզոր էներգետիկական օր է։ 24-րդ լուսնային օրվա մասին, սիրելի բարեկամներ, ավելի մանրամասն ես կհայտնեմ հաջորդ վիդեոներում։ Անպայման բաժանորդագրվեք աստղային խորհրդատու Աննե Հախվերդյանի հետ YouTube-յան ալիքիս, կիսվեք այս վիդեոյով սոցցանցերում և գրեք, ինչպես են իրագործվում այս կանխատեսումները անձամբ ձեզ համար։
Այս քանը սիրելի բարեկամներ կհանդիպենք։